Ճիշտ ասած առաջին անգամ ես երկել եմ բաղնիկով, իսկ իմ առաջին բամյալը եղել է վաննայում։ Պարզ, ջրի պես պարզ ձայնով։ Ես որոշեցի մասնակցել դեպի Եվրոպայսելին, որովհետև երազում է Պորտուգալիա գնալ, ու ես ազատ ժամանակ ոնց որ մազ եմ ֆայնում, հարևանների մազերը էլի 1000 դրամով ֆայնում եմ, փող էի հավաքել 250 եվրո, հետաքրքրվեցի, իմացա որ կոնցը շատ թանկ է, հասկացա որ չեմ կարա գնալ, ասացի մասնակցել դեպի Եվրոպայսելին, Եվրոպայսելին հաշվին գնամ։ Դեպի Եվրոպայսելին ակնկալիք թե թող մրցակիցներս ունենան, ես հաղթանակի հետևից եմ եկել։ Ճիշտ ասած ազատ ժամանակ ես շատ սիրում եմ շոփինգ անել, բայց ոչ թե մյուսների նման գնում եմ մոլակ, այլ գնում եմ իմ սրան շուկաները, ոնց որ ավելի շատ ես շոկինգի սիրահարեմ, էլի։ Սենց ասեմ, կյանքում շոկինգ, բեմում շոկինգ։ Վամոս, վամոս։ Contigo, contigo, perdón.